Ծաղկել է մեր հրաշք բալենին։ Գիտեք ինչքան առողջարար է։ Անգամ եթե այս ժամանակահատվածում հանենք բալենու արմատը, լավ լվանանք 2 սանտիմետրի չափ եւ աղանք օգտագործելով հենց այդպես կամ թուրմի տեսքով, ապա այն առողջարար է, հզոր հակաուռուցքային միջոց, որը նաև իջեցնում է արյան ճնշումը արյան մեջ։ Սիրելի իմ ժողովուրդ, եթե ունեք ճնշման խնդիր, ապա անպայման բալենու արմատի 2 սանտիմետրի չափ հանում եք, կեղևից մաքրում, լվանում, կտրատում, ուզում եք չորացրեք, տարին 12 ամիս օգտագործելու նպատակով, ուզում եք հենց այդպես թարմ, աղում եք և օգտագործում 14 օր։ Սիրտ-անոթային համակարգը կարգավորելով, մանավանդ այս գարնան եղանակային փոփոխությունների պայմաններում, դուք ունենում եք արյան ճնշման ցածրացում, խոլեստերինի իջեցում, արյան անոթների առաձգականությունը բարձրացնող միջոց և ամենակարևորը՝ սիրտ-անոթային համակարգը ձեր կարգավորելով, չէ՞ որ դուք հենց այդ սրտից եք միշտ վախենում, ահ զգում, որ